Օրերս գլանդելում կայացավ Remedy Liquor խմիչքի վաճառասրահի վերաբացման արարողությունը։ Վերանորոգման ու ընդլայնման աշխատանքների արդյունքում Remedy Liquor-ը վերածվել է Los Angeles-ում իր տեսակով եզակի խանութ-սրահի։ Այն առանձնանում է ոչ միայն ներկայացված ըմպելիքների տեսականիով, այլև խմիչքի ներկայացման նոր տարբերակով։ Մեր պտույտը Remedy Liquor-ի ընդարձակ ու շքեղ սրահում մեկնարկեց Belvedere Vodka ապրանքանիշի սառցասրահից, որը նախատեսված է օղու և թեքիլայի համտեսման համար։ Vodka tasting-ներ, event-ները անցկացնելու ենք այստեղ։ Ջերմաստիճանն այստեղ միանգամայն տրամադրում է ալկոհոլի բարձր աստիճանի պարունակությամբ խմիչքներ համտեսելուն և դրանց որակն ըստաժանաբույնս գնահատելուն։ Belvedere Company-ն դիզայնը արել, մեջի դիզայնը սաղ իրանք են տվել։ Խմիչքի դեգուստացիան տեղի ունենում ոչ միայն սառցասրահում։ Remedy Liquor-ի հաճախորդ ների համար այսուհետ խմիչքի գնումներ կատարելը յուրահատուկ փորձառության է վերածվելու։ Վաճառասրահի ներսում ևս կարող եք համտեսել այս կամ այն խմիչքը կամ կոկտեյլը, որի առանձնահատկություններն ու պատրաստման եղանակը ձեզ մանրամասն կբացատրի բանի մաց մասնագետը։ Ի վերջո լավ է մեկ անգամ փորձել, քան 100 անգամ լսել։ Remedy Liquor-ի առաջին հարկում ներկայացված է աշխարհահռչակ ընկերությունների բարձրակարգ խմիչքների, օղու, կոնյակի, վիսկի, սկաչի, գարեջերի, ռամի, պատրաստի կոկտեյլների, միքսերների և այլ խմիչքների ամենալայն տեսականին, ինչպես նաև սահմանափակ քանակությամբ արտադրված բացառիկ ու թանկարժեք ըմպելիքների երկարամյա հնեցման հազվագյուտ նմուշներ։ Խմիչքը պարզապես ալկոհոլ չէ, այն հարկավոր է ըմբոշխնել չափավոր քանակությամբ, պահպանելով ճիշտ ջերմաստիճանն ու համադրելով համապատասխան խորտիկների հետ, ըմբռնելով նուրբ բույրն ու համային ելևէջները։ Remedy Liquor-ն իր հաճախորդներին է ներկայացնում խմիչքը լիարժեքորեն վայելելու մշակույթը, առաջարկելով նաև պետրոսյան խավիար, նրբաճաշակ պանիրներ և այս կամ այն խմիչքի հետ լավագույնս զուգակցվող այլ մթերքներ։ Խմիչքը, որ regular, ավելի շատ հայկական մասայի մեջ ճանաչված է, որ regular բանը, մենք ուզում ենք ավելի շատ introduce անենք lifestyle, որ կարողանան, ասենք, գինին վերցնելուց կարողանան ճիշտ ձևի pair անել cheese-ի հետ, պանիրի հետ։ Ասենք, օրինակ, շատ հայտնի է caviar-ը, որ փորձում են vodka-ների հետ, chaser որպես so carry ենք անում, Petrosyan caviar նաև վերջերս վերել ենք նորից, so շատ-շատ բաներ ավելացել են ու նորից էլի պետք է աշխատենք, որ ավելի շատ բաներ ավելացնենք։ Երկրորդ հարկում մեր առջև բացվեց Remedy Liquor-ի հարուստ մառանը։ Այս գողտրիկ գինետանը կարող եք համտեսել, ընտրություն կատարել և ձեռք բերել թե Կալիֆորնիայի և թե ողջ աշխարհի լավագույն գինեգործների արտադրանքը։ Ինչպես մատչելի, այնպես էլ բարձրաժեք գինու և շամպայնի տեսականին այստեղ իսկապես անգերազանցելի է։ Remedy Liquor-ի վերնահարկի այս առանձնասենյակը հաճելի վայր է նաև ընկերական հանդիպումների, մեկ գավաթ լավ խմիչք ու սիգար վայելելու համար։ Remedy Liquor-ի վերաբացման թեժ երեկույթի ընթացքում հեղինակավոր ընկերությունների պաշտոնական ներկայացուցիչների կողմից ներկաներին մատուցվեցին թե էկզոտիկ ու թե դասական նրբահամ ըմպելիքներ, խմիչքներ, որոնք կարելի է ձեռք բերել հենց Remedy Liquor-ում, որոնք կարող են դառնալ նաև ձեր խնջույքի լավ տրամադրության գրավականը։ Remedy Liquor-ը հավատարիմ է իր հաճախորդներին լավագույն ծառայությունը մատուցելու կարգախոսին և առաջարկում է ամենահարմար մանրածախ արժեքները, մեծականակ գնումների զեղչեր, հազվագյուտ ըմպելիքների հատուկ պատվերների կատարում, երեկույթների կազմակերպում և այլն։ Իսկ խմիչքի համտեսման միջոցառումներն ու հատուկ իրադարձություններն այսուհետ Remedy Liquor-ում շարունակական բնույթ են կրելու։ Դրանց մասնակիցը դառնալու, ինչպես նաև հատուկ առաջարկներ ու զեղչեր ստանալու համար անհրաժեշտ է միայն հետևել Remedy Liquor-ի պաշտոնական կայքին, ինչպես նաև միանալ սոցիալական կայքերի, Facebook-ի, Twitter-ի, Instagram-ի, Loyal Blocks-ի և Yelp-ի էջերին։